मुख दिए तुम्हें गाड़ी की ये रेकन तोरा कल सुनी साफारुत सुनर आवली बार से तोखन चेन खानपुर में रियूने आए सोल गरीगा इस गरीग मेरा और तुम वर्षों हाय तुम वेलो में आए पिसी रावी चाकू और बोलो दीते के वास एक भाई गरीग गरीग इस पिंच है भाई तुम कौन सी वीडियो स्केच फॉर तक कारों एक टेस्टल थे इंच पेस आज पांडेमिया ही पाचरोव न्यू निस्त हो के वोरा कामने ने फंट्रूम ये कामुती आई लाख दूने Բարո փադրոս ջան ես մեղքեմ գործել Խոստովան իր մեղքեր այդ որդիակ եւ թող մեղքեր այդ Սուրբ Ավգուստինյոսի այս տաճարում Ուզում եմ հոգիս մաքրեմ падրե Հոգիդ կարող ես մաքրել միայն աղոթքներով Իսկ տան այդ մաքրությունը վստահ իր Քլինենշայն մաքրող հեղուկներին Քլինենշայն կա հետ էլ չկա հետ Շաունակեմ падրե Իարքե, իարքե, որն է քո մեղքը որդյակ։ Հա, վերջի ժամանակները մի ամուսնացած աղջիկը այդ է կաֆել, ու անընդհատ իր այդ ժամանակը անցկստում։ Դրա պատճառով աշխատանքից ուշանում էի ու կորցրեցի աշխատանքս падրը։ Շնանալը ցաներ մեղք է որդյակ իմ, քանի որ այն փղծում է ոչ միայն քո մարմին, այլ նաև քո հոգին։ Իս գործի շուշանալու համար զանգարեք տաքսի խորիկ, մեր նոր պրիորան մաշացնենք, բայց ձեզ գործից չուշացնենք։ Կարան շարունակեմ, падրե։ Իհարկե կարող ես, շարունակի որդյակ։ Ինձ իշ խորդ կտայիք, падրե։ Ես քեզ խորդ կտամ թողնել այդ կնոջը և կազմել քո ընտանիքը։ Իրականում ես ես ամեն ինչից հոգնել եմ, падրե, որովհետև ամեն մեկը ինձ ինչ-որ բանում մեղադրում է։ Որդյակ խոսքն ասում է, թող առաջինը քարանետի նա, ով անմեղ է։ Իսկ քարերի արքե կարող եք ձեր բերել քարերի դիեզեր խանութաներից, քարերի դիեզեր, քարը քարին դիր, զգա ընտիր։ Կարող ես խալ ասյով ենք եկել, падրե։ Դու ճշմարիտ ասյով ես եկել, որդյակ։ Քեզ ուղակի պետք է ապաշխարել եւ թողնել մեղքի ճանապարհը։ Հեշտ եք ասում, падրե, ուղակի չեմ կարում էլ այս կյանքի հաճույքները թողեմ։ Որդյակ, պինդ եղիր եւ մի տրվիր կյանքի գայթակղում։ Падրե։ Ինչ պատես, падրե։ Ձեր ստամոքսում հրդեհ է, թթվահյութերը ձեր այստեղն են հասել, ձեզ օգնության կհասնի քիլիժոկ հաբերը, քիլիժոկ ցտեսություն ցավին, բարև ձեթոտ պերաշկուն։ Էն ավելի պատը, ես ըստը մեղկել մեզ սկում եմ, դու ուտե վրացը իժոգայի դեղես գովազդում։ Լավ որդյակ, ես ընդունում եմ մեղքս և ներողություն եմ խնդրում, քանի որ ներողությունը դատորության նշան չէ։ Շարունակիր, այլևս չի կրկնվի։ Լսում ես որդյակ, այլևս չի կրկնվի։ Ես ամեն ինչ հետ մեկտեղ падրե, մի ամիս առաջ նախկին ընկերուհիս Ռուսաստանից նամակ է ուղարկում, նամակի մեջ մի 4 տարեկան երեխու նկար, ու այդ նկարի վրա գրած է, էսի քո երեխան է, բայց նրան ինչ կասես։ Երեխաները մեր սիրո պտուղն են, և որպեսզի երեխայի հոգին լինի առողջ, հոգին պիտի սնվի և մորից, և հորից։ Իսկ որպեսի երեխայի ոսկորները լինի առողջ, նա պիտի ուտի փղիկ պոպոյի խրխրտիկներից։ Փղիկը պոպո, փղիկը պոպո։ Ավելի բարձր, ավելի բարձր։ Ավելի բարձր։ Հորդման գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian, որն արդեն 23 տարի սպառողին է ներկայացնում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականի։ Վերջին նորությունը Royal Armenian սպառողին ներկայացեց բուչինո կապուչինո լուծվող սրճային ըմպելիքները։ Royal Armenian առաջին հայկական սուրճը։ Ներառորդման գործընկերն է Martin Star ընկերությունը, բնական հումքից պատրաստված իր ապրանքատեսակներով։ Ատմարտինան մինչ օրը շարունակում է ընդլայնել իր արտադրությունը եւ գոհացնել սպառողներին։ Ավելի քան 10 տարի շուկայում լինելով հանդերձ, պահպանում է բարձր որակ։ Ատմարտինա համին դիմակայելն անհնար է։
Շարունակում ենք մեր արտանգործ ընկերն է սուպերմարկետ KTM-ը, որտեղ ապրանքատեսակները միշտ թարմ են, գները մաչելի, իսկ առաքումն իհարկե անվճար։ Մեր հաղորդման գործընկերն է Երևանի շոկոլադի գործարանը իր մարքսեվունի ապրանքանիշով, եվրոպական ավանդույթերով ոգեշնչված, օրիգինալ փաթեթավորմամբ բարձրորակ շոկոլադ արտադրված Հայաստանում։ Մեր հաղորդման գործընկերն է Էքստերիեր խանութների ցանցը, որը ներկայացնում է ներկերի ու պաստառների ամենալայն տեսականին Հայաստանում։ Աշխարհահռչակ բրենդեր ունենալու հետ մեկտեղ այստեղ գները անսպասելի մատչելի են։ Էքստերիեր խանութներում պաստառների անվանի բրենդերի եզակի նմուշները կարող եք ձեռք բերել մինչև 80% զեղչով։ Մեր հյուրերին այստեղ ապահով հասցնելու համար շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերոջը՝ Taxist Hendo-ին։ Taxist Hendo, ինչ տաս կոպատիվն է։ Դիմավորեք հումորիստ, հաղորդավար, լավ պարող աղջկա, վատ պարող ամուսին, Գրիգ։ Ես փորձում եմ քո ասածը անեմ, նայես միշտ իմ կյանքում անում ես փորձում, դու քո մաքսիմումն ես ստացել։ Լավ պարեր, բայց չստացել։ Գրիգ ջան, բարև ձեզ։ Չույն, եղբայր ջան, ինչպես ես։ Շատ լավ եմ։ Նախ ուզում եմ շնորհավորեմ, կարելի է չէ՞ շնորհավորել ձեր հաղորդման ժամանակ քեզ քո հաղորդումը։ Այո, իհարկե։ Շնորհավորում եմ։ Զգացիր ես, քեզ ինչ լավ ողջունեցի։ Ես շատ ողջերված եմ անկեղծ, որովհետև ինձ միշտ հաճելի է, երբ գալիս եմ քո մոտ հյուր, կապ չունի ինչ հաղորդումա, ինձ միշտ հաճելի է։ Ընտիր։ Իսկ մի հատ ինձ բան ասա։ Վիտամին ակումբի այս սկզնական ժամանակներ, որ նոր եկել էր։ Ես քեզ էլի սենց հավերժով, այ բարևում, լավ էի բարևում։ Դու հա։ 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 Ասեմ ով էր վատ բարևում, թե չէ։ Ասա։ Չէ, բայց հաստատ ասեմ։ Չէ, միան ժամանակ, այս էլ եմ տանում խոսակցությունը, չէ։ Չէ, կային վատ բարևողներ։ Շատ վատ բարևողներ։ Որ դուք նոր եկել եք վիտամին, որևէր նոր սերունդը եկել էր կաստինգով անցել էր, բան։ Ես կաստինգով չեմ անցել։ Դե կաստինգով անցածներ ունենք, դուք բայց նոր սերունդի հետ եք, դուք տարբեր տեղերից եկել եք ու բայց մի խումբ էր, ցա նոր մեր նոր սերունդներ ու ով էր որ ձեր հետ վատ էր շփվում։ Ես անուն չտամ։ Քաշ նշի, քաշ։ Քաշ, քանի կիլո։ Ինչ տունը մի 80, 80, 90։ Չէ, ռոբը չէր, հա, ուրեմն։ Չէ, ռոբը լավ էր բարևում։ Միջալոս ռոբը եզակի մարդկանցեր, ով բարևում էր։ Մարդիկային վատ էին բարևում, մարդիկային չեն է բարևում։ Մարդիկ, անգամ մարդիկ կային, շատ կարևոր մարդիկ, մի տարի հետո էին մեր հետ ծանոթանում։ Իսկ հիմա այդ մարդիկ բարևում են հիմա։ Հիմա էլ չեն բարևում։ Հիմա էլ չեն։ Բան չի փոխվել։ Ես ես ամեն ինչ ուզում էի բերեի նրան, որ տես ժամանակի նույնիսկ չէին էլ նկատում, չէին բարևում, բայց հիմա Գրիգ, բայց բարձում այդ առիջինում հանդիպելու։ Իսկ կարը տես պահ, որ դու ուզեցել ես դուրս գաս, արդեն ստեղ է տա հասել օրինակ, բայց կոնկրետ մարդիկ կային, ով քեզ պահում էին օրինակ այնտեղ։ Չէ, չէ։ Այտես քրիտիկական բայ չի ասա։ Չէ, այնտեղ եթե անկեղծ մեր բոլորիս ամենամեծ շփումը միշտ եղել է Ռոբի հետ, ինչքան էլ դու հիմա չուզենաս, բայց ես պետքա գովամ այդ մարդուն, որովհետև այդ մարդն է, որ միշտ խոսում եմ, ոչ թե ես չուզենամ, ինքն էլ չի ուզում, որովհետև ինքը սովոր չի։ Ես պես պետքա ասեմ, ես պետքա գովամ, ես անգամ գաղտնիք եմ ուզում ասեմ, ինչու ոչ։ Ես գաղտնիք եմ ուզում ասեմ, երբ որ մենք ժամանակին անում էինք այդ 10 վարկյանները, մենք առաջ անգամ երբ որ ցույց տվեցինք, այդտեղ վիտամինից շատ տղաներ էին հավաքված, դու չկայիր, բայց։ Դու տղաները ցանկանում էին խլեին այդ էջը։ Ռոբասես չէ դե տղեկ, արդեն սա ձեր առնոցիա, դու տղեկ անեմ։ Լուրջ ես իմա խոսում։ Ես շատ լուրջ եմ ասում։ Ես խլեմ ու սցենարը քաշում։ Չէ, տես չէ, ո՞նց է։ Չէ, դե դու լավ գիտես։ Ա, ո՞նց մնացածը։ Հա։ Ո՞նց շատ համարներ։ Էսի ճիշտ կնի մենք անենք, ու նա չի որ սխալային, ճիշտ էր։ Բայց էդի վերջի մեր հույսն է ապրելու։ Բայց վերջում պարզվեց, որ ճիշտ էին, հա, տղեկը։ Չէ, չէ։ Չէ, էդ շատ սիրված էր։ Ես անգամ մարտիկ էին գալիս վիտամինակում, բայց գալիս էին, ասում, ես հասկանում, որ դու չես նայել էդ երբեք, բայց մարտիկ էին գալիս, տարիքով մարտիկ, ես անգամ հիշում եմ, ասում էին, սուր չկա 10 վարկյան։ Լուրջ ես ասում։ Չէ, պապի ջան, բան, հա։ Գնա տատիկի կողք կնստի, մենք այսօր ելույթ չենք ունենում։ Թե եթե տես մարտիկ են եկել վիտամին, ուրեմն ամենադեպս մեր համար չեն գալիս։
Ուրեմն վիտամին ակումբի եւ Women's Club-ի արանքում, sense մեծ մեծ արանք կա։ Դու շատ տարբեր բաներ ես փորձել ու շատ-շատ ես հմտացել, ոչ թե որ Women's Club-ում արդեն որպես stand-up-er ելույթ ունեցար ու շատ միանգամից մեծ հաջողության հասար։ Այդ արանքի հմտանալու մասը կպատմես ո՞նց է եղել։ Այդ հմտանալու մասը հիմնականում ավելի շատ ես զբաղված եի զուտ սցենարական գործով, շատ տարբեր նախագծերի սցենարներով ենք զբաղվել։ Նույնիսկ այն մարդկանց, ով քեզ չէր բարևում։ Չէ, հենց ինքը բարևում էր։ Չէ, մենք գրել ենք ես ու Վանը, կարելի է, չէ՞, Վանի մասին խոսալ ձեր առաջ։ Վանի մասին մենք միշտ էստեղ խոսում ենք։ Նո, կտրելու ենք։ Ես անընդհատ Վան կասեմ, որ միշտ լինի այդ անունը։ Ես ու Վանը գրում ենք կարգին սերիալը, իդեպ որտեղ մեզ բարևում էին եւ ոչ միայն։ Նույնիսկ աշխատավարձ եք ստանում։ Այո։ Չափել կա, չափել է, ես ասեմ բարիության ունենց մի հատ չափաբաժինա, որ մենք գտեղ հասկացանք, որ կա աշխատավարձ։ Ճիշտ է, տարիներ հետո հասկացանք, որ այդ աշխատավարձը մի քիչ լավ։ Հետո կարքին սքեթչ շոուներ։ Հետո դուք Ազիզյաններն եք գրել։ Ես չէ, Ազիզյանները գրել են Վանը ու Ռոբը։ Հասկացա, որտեղ ես էլ եմ Ազիզյաններում հասկացել, որ կա աշխատավարձ։ Հարավորն եմ քեզ։ Ահա, հետո։ Ոչ, չգիտեի, որ նույն ձև ես եղել վիտամինում դու։ Ուղիղ ինչ է ես լավ բարևում ձեզ։ Մագիտես ինչ է ես ամել երկում։ Հետո եկան արդեն սիտքոմներ, Քարե դարդ, Ոսկե դպրոց, ու Ոսկե դպրոցից հետո արդեն որտեղ ես զբաղվում եմ զուտ սցենարական աշխատանքով, ու այդ ընթացքում անընդհատ մենք փորձում ենք մեր ուժերը stand-up բեմերում, այո, ես հիշում եմ նույնիսկ, որ մենք եկել ենք ձեզ ակումբներից մեկում դիտելու, դուք ձեր առաջին քայլերն էիք անում, այս անում էիք վստահ, որովհետև տպավորություն կար այն ժամանակ, դե ֆորմատա, չա, միշտ չի, որ ֆորմատը առաջին անգամ ներկայացնելուց բոլորի համար հեշտ ընկալելի է դա, բայց օրինակ իմ հիշողությունը էսա, որ դուք անում էիք մի բան, կարողա շատերը չեն հասկանում, ձեր սպասածից ծիծաղները քիչ էր, բայց ձեր պավասկից զգացվեր, որ ավելի շատ ոչ թե դուք եք սխալ բան անում, այլ որ դեռ իրանք այդ չեն հասկանում ու դուք դրա մասին գիտեք։ Շնորհակալություն շատ։ Նման խոսքեր համար։ Չէ, հետո ժամանակը ցույց տվեց, որ այն մարդիկ, ովքեր չէին հավատում, որ Հայաստանում կարելի է զբաղվել ստենդափով, սխալվում էին, որովհետև մենք տենց անընդհատ փորձում էինք, անում էինք ու գլուխ գովալ չլինի, հիմնականում ստացվում էր։ Շատ ակտիվ ես, բոլորիցս ակտիվ ես ու պահիտակ ոնց որ դա որոշեցիր ու մինչև էր տարար YouTube-ում դու։ YouTube-ը քեզ համար ոնց հասկացա շատ կարևոր հարթակ է, որտեղ դու երևի պլանավորում ես հետո շատ ավելի լուրջ գործունեություն ծավալես ու հիմա մեծ հետևորդների բանակ ունես։ 100,000 անցար, արծաթե կոճակը YouTube-ի կողմից եկավ, վաճառեցիք, ես պանդեմիայի ընթացքում դիմացակ։ Իմը սպասում ենք այսա Սոնային էլ ստանալու էլ։ Սոնան էս վերջերս բոմբել էր, չէ՞, ես իմացա, որ Սոնան La Casa de Papel-ի Bella Ciao-ով երկեր արել քո հաղորդման ժամանակ։ Այո։ Մի քանի օրից քնել արտնացել, տեսել եք 400 հատ view-ից դարձել եք 7 միլիոն, չէ՞, ինչ ասես, մի հատ բան է։ Այս պայդրությամբ երբ նկարանում արվում է, ես չգիտեմ երբ է եթեր գնալու, արդեն համարյա 8 միլիոն դիտում ունի մեր հաղորդման պարային այդ հատվածը։ Այս Սոնայի YouTube-ի մասն ենք խոսում, ոչ թե YouTube-ում։ Ես որ իմանայի տենցա լինելու։ Հասկացա, լավ։ Ուրեմն մեր հաղորդման վերջին մասը իմպրովիզացիոն մասը։ Ու այստեղ կոպիտ ասած պարզվում է, թե ով ես դու։ Լակտոզ ինտոլերանտ կտվորուհի։ Հա։ Կեսից կարող շարունակ երբ ես ասա։ Կալիա հարցնել ինչ է նշանակում։ Լակտոզ ինտոլերանտ կտվորուհի, կաթը չմարսող կտվորուհի։ Կտվորուհի, որ կաթ չի մարսում։ Այս քո կողմ տարար, քո դաշտ տարար, վեգան կտվորուհի, օքեյ։ Ուրեմն Սորոսի փողերը կերած փախած ակտիվիստ։ Սորոսի փողերը կերած փախած ակտիվիստ։ Եվ
Անհերատես կայֆարիկ։ Անհերատես կայֆարիկ։ Այս է տար կոկոմ մի տաս տարի առաջ։ Այս ժպաներ իշեցի դուք չէ նորմալը։ Ինձ թվում է ես կտվորույն եմ։ Լակտոզ ինտոլերանտ կտվորույի։ Մի մոտ միշտ է տեղել այդ։ Կտվորույն թե լակտոզ ինտոլերանտ լինել։ Առաջին սիմբիոզ, հասկացա։ Լակտոզ ինտոլերանտ կտվորույին քո ընտրությունն է։ Միգուցե նաև ընտրություն է, չէ՞։ Նպատակը, բայց ինչեւ կիմանանք։ Քանքի իմաստը։ Ինչեւ կիմանանք թե ով ես դու, նվերներ ունենք մեր սիրելի գործընկերների կողմից։ Ուրեմն Royal Armenian քեզ նվիրում է անվանական բաժակ դուք։ Բացեմ։ Այո, բացի դες ինչ հաճելի է բացում մեկ եւ ինչ հաճելի է երբ որ։ Կարամ հենց սրանով խմեմ, այդքան հաճելի։ Սրանով պիտի խմես այս պայից սկսած, երբ որ տեսնես քո անվանականը։ Գրվածա վայգրի գրիկ, շնորհակալություն։ Ես էսի միշտ կխմեմ ու միշտ կաշխատեմ նենց տեղեր խմեմ, որ տեսախցիկ լինի ու Երևան։ Եվ իհարկե մեր քաղցր գործընկերոջից այս կոնֆետները։ Անվանական չի։ Անվանական չի, Մարկ Սևունին բոլորի համար է գրել։ Իսկ եղել է որ քեզ հյուրասիրեն այս կոնֆետներից, որ նվիրես։ Արի։ Դու որպես հաղորդավար գիտես, որ նվեր քեզ չի մնում։ Իսկ բայց ես կարամ բացեմ, թե հետո մյուսին էլ եք տալու։ Բացեմ, չէ՞։ Մեր մոտ տարբերում է քո հաղորդումից այդքանով։ Չէ, մեր մոտ չէ, տան հարապես նվեր։ Դու բացում ես, որ կոնֆետների վրա քո անունը էլի գտնես։ Չէ, ես բացում եմ, որ ես լավ բաներ եմ անում ձեր ովանավորների համար, որ մարդիկ տենան, որ իրականում շոկոլադ կա մեջը, տուփեր չեք տալիս ուղակի մարդկանց։ Գրիկ, Մարկ Սևունին ենք խոսում, ինչ-որ։ Բրավո, բրավո, շնորհավոր եմ, այ ապրես, այս ուչով բանով, հաճույքով, հրասիրվի, հաճույքով, շնորհակալ եմ։ Մտեսանք ով չես դանում աշխատանք։ Շատ արագ վերցրեց եւ կերա։ Թե իրոք շոկոլադ կար մեջը, շնորհակալություն։ Շնորհակալություն գրիկ։ Ժեկի պետման ծնես։ Մաղարի ջան։ Ճարժը միապեսի բան անենք, էլի։ Ես արդեն ինձ համար պարզեցի ով ես դու։ Դու շատ բարեհամբույր, դատարկ ձեռով չեկող հյուր ես, բայց ով ես դու այնտեղ մեր իմպրովիզացիոն սենյակում, կիմանանք քիչ անց, խնդրեմ։ Շատ վախենալու, հա։ Ես քեզ այնտեղ սպասում։ Արի, այստեղ կանգնի, այստեղ կանգնի, այստեղ, սենց, հետ եք եք երկուսդ, ահա, ուրեմն Ժորժ ջան, այս երկու հանցակից ընկերները կատարել են այս վայրագությունները, հետ մենակ ինձ անկարում, ահա, ասա ամեն ինչ ինչից սկսվեց, պատմիսախ, ինչից սկսվեց ամեն ինչ, դա Մինասը զանգավ, ահա, բաթը թուփակի մահվանորն է, ահա, ոնց որ գնանք հավաքվենք ռեփ լսենք Aerosmith բան։ Ահա, ես ասես փարտիներ չեմ սիրում, բայց Մինասը մեկը անես մի հատ բան ասես, որ չկարացա մերժը։ Ինչ ես ասա Մինաս։ Ես իան ասիմ ապգարժան բան ենք գնանք լսենք երգը, ինքը ասավ չէ։ Ասավ չէ։ Ջոգի մասմա չէ, դա ասիմ իմ կարոննի խոսք ասիմ, լավ էլի։ Ասավա, էլ ոնց ասացա։ Շատ հետաքրքիր դիալոգ եք ունեցա։ Ահա, որ հետաքրքիր դիալոգն է։ Հետո, ի՞նչ արիք հետո։ Դե հետո որ տենց բեսամ ձևի համոզեց։ Հա։ Ասի գալիս եմ բան, բա օքեյ, թե գալիս ես իմացի որ չենք կարալու դատար ձերով գնանք, հետներս անպայման պիտի եկանք երշիկ ու քարտեզ։ Երշիկ ու քարտեզ ինչի՞ համար։ Սիվ, որ ես մենք երբ առիթ է լինում հավաքվել թուփակի մահվանկապակցությամբ, վեշնի նստած ենք լնում, երրորդ բաժակից հետո ես ապգարը անջտվում է, երրորդ բաժակից հետո վեշնի քարտեզը բացվում է, բացուս դու թուփակին ուրդեն խպը։ Արա ես էլ վեշտի, որին քանջտված ալնում, ես երևույթի ես էլ եմ մի տեղ ընկած, ես չեմ կարում հասնեմ, չեմ կարում հասնեմ, ձերս չի ասնում, ասիմ կալբաս վեգալենք, որ կալբասով էրվից ցստամ։ Քանիս ինգը լացիք պարտի,
գնացել ենք կես ժամ շուտ, քան երկու ժամ հետո։ Ավելի պարզ պատասխան։ Ասում եմ կես ժամ շուտ, քան երկու ժամ հետո։ Կես ժամ շուտը բաժանում ես երկու ժամ հետոյի, արեց կոսինուս երկու ժամ առաջ։ Հա, մնաց որտե՞ղ։ Կոսինուս երկու ժամ առաջից հանում ես տանգենսը, մնաց տակը արմատ հետո։ Հա, մնաց արմատ։ Արմատ հետոն է 71, դեպիլ ես։ Ես քո բաժնի կխոսամ։ Որ բաժնի։ Ավելի շուտ ես չեմ, մահակս քո այդ բաժնի կխոսա։ Մահակը։ Մահակը։ Ունո կատվի մահակ։ Այո, լսեք, ուրեմն լսեք։ Իմ տեղեկություններով այդ պարտին եղել է փակ պարտի։ Ո՞նց եք ներխուժ այդ պարտի։ Սենց։ Սենց են ներխուժում։ Security-ն դեմ չէր թողում։ Բայց ահա որ անդակոտ է։ Մոտիկացավ security ականջին, մի բան ասեց, որ security-ն ասեց մտեք ու հոնգուր-հոնգուր լացեց։ Այդ ինչ ես ասա, որ հոնգուր-հոնգուր լացել է խեղճ եզը։ Security ականջին։ Ահա։ Ա դե չէր թողում։ Չէր թողում։ Չոգեցի, որ ես պտի ռուլի տանեմ այդ մամենտը։ Եկա, security ականջին մոտիկացա, ասի, то, что я сейчас скажу, это для тебя не новость. Мир не такой приветливый и солнечный, как ты. Это очень жесткое и опасное место. Аннэнс тех шарнакес во русэн хаскацов е. Бац хаскан менк, асти не такой солнечный и приветливый. А. Это асти я и если хочешь идти, иди. Ага. Только так могут побеждать. Садав? Если ты не трус, а ты не трус, но будь готов держать удары, а не плакать. Не плакать, сказать, я ничего не могу добиться, меня ничего не получилось из-за него, из-за нее, потому что ты не трус. Иди! За своей мечтой. Сав Лацель, Хонгур. Որտեվ այդ ընթացքում էլ ոտը սխվում է, էլի։ Հասկացա։ Սխվում է։ Հասկացա։ Մտանք Աբգարի հետ ներս, Աբգարի հետ նայ էլի այս դեմք, ասա մի այն։ Ինչ դեմ։ Բուրը ուրացել։ Շառնակում ենք այս պատմությունը, ուրեմն որ մտանք ներս։ Ինչ կուտես։ Ես արդեն ամեն ինչ կերել եմ, հեսա դու կարող ես մի հատ։ Միամաչի։ Միամաչի, Եմնի աշկդվենա։ Որ ես 6-ում եի աշխատում, ընդե ուտում եմ, հիմա 6-ից հետո չեմ ուտում։ Նայ ուրեմն, նայք ինչա։ Որ մտակ, ներսում ի՞նչ վիճակեր, քաղաքացիներ, կիսվեք, դուք իմ պագոնների ցես մի նայեք, է։ Ես ձեր նման տղա եմ, հիմա պագոնները էսի պրոստը կա։ Հիմա ոնց կա ասեք, ներսում ի՞նչ վիճակեր, ախսա։ Նա որ ասենք խոսքի մտանք, սենց դեմից մատես ուշադի նայեմ, որտե ինչ է կատարվում։ Ստե ինչ է կատարվում։ Ստե երեք հատ սիպչկա են կայնած, իրանք շո սելֆի էին պարապում։ Այս կոմը երկու հատ խմած լիլիպուտ Game of Thrones-ից էին խոսում։ Ահա։ Այս կոմը DJ-ը անընդհատ ուզում էր պլաստինկ են կայնացներ, հենց ձերը քաշում էր, էլի ֆրմ էր։ Դեպիլի մեկն էր, չէ՞ կանտայս։ Մեկը մոսոն անես մի հատ արտահայտություն կցավոր։ Վականներ կան։ Վականները ո՞նց։ Պատածավ Աբգար, Աբգար, Աբգար։ Ոչ մի բան չի չափազանց։ Աբգար, Աբգար։ Ինչի շումես։ Աբգար։ Ինչի շումես, ինչ արիստ է։ Աբգար, վերջ։ Այս է իրանում ստե։ Ասենց վատեք դուք։ Ինքն է, վատանում ապայի տակ։ Փոքր տարիքից տրամվայ աստացե։ Տրամվայ աստացե։ Հա, եկա վերևան, գավտակ։ Ժասկացա։ Կարո՞ղ եմ ես ձեզ տանեմ այդ խոսքի power bank գործողների կամերն ստստեմ էներգիաներից խլեն արա, հա՞։ Լավ հումոր է։ Չէ՞։ Պարապած դիտերը ճիշտ տեղերով, բարերով, բանը։ Բայց եկ, բան չեն կանում ստե։ Կողքից մի բան պետք է անեք, որ դու պայն։ Անամատ լավ հումոր է։ Կարո՞ղ եմ ձեզ տանեմ գործողների կամերն ստստեմ։ Ինչ անենք։ Ինչ անեն։ Հումոր ասա, վերջնական որ ջոգենք։ Այստեղ տեղա, ինչն է խնդրում։ Power bank-ը ճիշտ չարած է, էսի զուգողցողներ հետո։ Էսի իմպրովիզեր դրա համար է վատանցավ, ենի դրած է։ Լսի ուրեմն։ Բա որ իմ տեղը դուլնեին։
Դու ի՞նչ ասես, դու չես խոսում, հա՞, չես խոսում, ծմտունը դուրս չի գալի։ Դե ի՞նչ ասեմ, ես մեր Մինաս։ Մինաս Աբգար։ Ահա։ Այդ Աբգարը դու ես։ Մինասը որ ստե մի հատ պարտի կանգնասավ, ասենք մի ուրիշ տիպին ես մի հատ վիճակ, որ ասենք արդեն խարը իրար պաչը մաչը մեն, ասենք իրար մի ուրիշ տիպի արդեն համարյա բարև մեն, Մինասը բայսի ավելի է պետք թեժացնել, մի հատ խաղ եմ առաջարկում խաղակ, ասում ենք ինչ խաղ ու խաղ ատեղում հոյնում, պատգուզնիքով ու ձմերուկով։ Հլա ասա է, ասա, դեմըտ պոլիս, ա, ասալ է դնա մետ ինչ խաղ ես հորինը։ Ամներ։ Ինչով էր խաղը։ Պատգուզնիքով ու ձմերուկով։ Եսի կես ձմերուկ, տղա։ Եթե լավ փնտեք, պատգուզնիքով։ Չես կա։ Լավ։ Նայ, կայնում ձմերուկը դնում ենք ստե։ Ահա։ Այսի ստե է, նայ։ Էտի տե։ Պատգուզնիկը կայնում է վրատը։ Հասկացա։ Եթե գոլ ես խփում։ Ահա։ Պատգուզնիկը չես հակնում։ Ահա։ Բայց եթե գոլ չես խփում, հակնում ես։ Հիմա արի փորձենք։ Ահա։ Էսի արանգավ ապնոցներես։ Էսի արի, նայ, պատգուզնիկը կայնացա, հիմա խփի։ Չխփեցի, հակի։ Ես հետևանցը չխփեցի։ Դու հետևանց բավարար ոչման չես կարանես, սի հակի։ Լավ, էսի բաժնում կհակնենք։ Էսի դնում ենք միկո։ Այս նույն ձևը։ Այս նույն ձևը ինքս գաս որ համը հելնում արդեն։ Հա։ Որս էս մի հատ է խաղ առաջարկի։ Այս իշ խաղ չէ, որ մի քանի օքի կրվան, ինքը ասեց ով որ կրվում է պետք պատժվի։ Պատիշ հնարավիրա կողմից, ասես պատժվում են պոլիպեդով ու արծիվով։ Պոլիպեդով ու արծիվով։ Հա։ Ոնց ես բաժը, ծուստում, արիստեր։ Հա, դեռ շատ պրիմիտիվ է։ Հեսա, եսի քեզ արծիվ։ Չէ, էտի պոլիպեդ, եսի արծիվ։ Ծուստում, պատիժը։ Այ, պատիժը ոնց է։ Ասենք օրինակի համար ոնց տանենք, դու ես կրվե օրինակ։ Պատկերացնենք ես եմ կրվել։ Պատկերացնենք դու կրվել ես, պատիժը սենց է։ Դու կայնացես ստե։ Ես պոլիպեդով ասում եմ Միկչեյան։ Միկչեյան։ Միկչեյան, Միկչեյան։ Միկչեյան, լավ է։ Ու արծիվով խփում։ Ոչ մի մանչի չափազանց։ Դո եզը ես եմ, թե դու արծիվով մարդ ու են խփում։ Դե կան քուրիշան, կան արծիվով ծուստան։ Ասեմ այն։ Այն, հետո պոլիպեդով զարգեմ։ Անեն։ Ես հասկացա, որ դու ինչ-որ բանի ազդեցության տակ եք եղել։ Այո։ Այդ ցավը տանում է։ Հեղափոխության ազդեցության տակ ենք եղել։ Լավ է դու, հետ քեզ հանձնարարություն կամ։ Այո։ You just as bad։ Չլսա, վաշի շխիտում իմ գլխնային։ Այո, ես քեզի բանը մասին։ Ասա։ Մինաս։ Այսի կաշարակեր է, սան ճանաչում եմ, էլի, բայց փող չի սիրում։ Մենք չունենք է որտանք։ Լսի, յուրահատուկ կաշարքներ է, էլ եսի սիրում, ենս պախած խնդանու կաշարք, էլի, սան կաշարքները առաջարկի մեզի բաս կստողակ գնանք, էսի 100% ասում եմ։ Հասկաց։ Տակի ինչ Ոնց ուզում ես իմպրովիզ անել, հա? Գծած ես, գծեց։ Գծեց, ասեց։ Դե, զադաչան տված է։ Նայ։ Պորտո։ Պորտո։ Դե, ապշիծ, ասենք, քանի որ փող չես սիրում կաշարք։ Իյո, զրո։ Այդ կալոդի ռեզինը առաջարկել է անիմաստ է։ Զրո։ Դրա համար քելի ես քեզ գիտես ինչ առաջարկեմ։ Իմ բանը Ստենդափի հավատում, զայ մինաս մինաս։ Վայ մինաս մինաս։ Տանը 12 հատ կա։ Բանից եմ սովորեմ, վայ գրիգ գրիգուս։ Ճոգի, չէ՞ պրինցիպը սկզբում վայ ես ասում, հետո 2 հատ նույն բանից ելնում է։ Դա էլի եմ լսել ուշտը։ Մենք ուրիշ բան, ուրիշ բան, ուրիշ բան աչակի, համ որ մոնտաժ ողջ չլինի։ Համ որ ես նույն մասը թողելու 100 միլիոն եմ ասում։ Աստա։ Ահա, եթե տենց է։ Ահա։
Ես քեզ առաջարկում եմ այս հարցը ուրիշ ձևով լուծենք։ Հələ։ Հələ դու պետք է ասես։ Դու ես առաջարկողը, դու պետք է ասես։ Բայց դու ես ասողը, ես ինչ առաջարկեմ։ Դե բանն առաջարկում եմ, հետո քկիլ առը։ Զանա չան չես տվել, չեմ ասում։ Տվել է, լավ, ոնց որ ձգտվում ես բան։ Էսում եք բերում մոտս ճասկացը, ասես ադաչան։ Մի աս տափակություն մի բան առաջարկի։ Տափակություն։ Ուրեմն ես առաջարկում եմ քեզ, այն օրիգինալ բան ես չես սիրում։ Օրիգինալ։ Երիգունը իր հետ այդ մենք կարապիլիջ։ Ահա։ Պատկերացա ջուր չկա։ Բաբշե։ Ձմեռն ենք դնում։ Ձմեռն ենք։ Բացում եմ իրիգուն, ամառ իրիգուն լինում, հա դեպի։ Զրո։ Իրիգունը ես մենք կարապիլիջ, դու գցվում ես, ջուր չկա։ Ջուր չկա։ Ջուր չկա։ Հելնում ես Արուն Լվիկ, ցենց Արուն, այսինքն տնի այդ Արուն։ Ու սկսում ես բզսնել մարդկանց աշկերտ։ Դե տեսլիքը արել եմ։ Դե տեսլիքը արել ես մի բզսի արել։ Լիքը արել եմ, ուրիշ բան ունես առաջարկելու։ Ուրիշ բան չունեմ։ Չունես ուրիշ բան։ Որ մեզի բաստո։ Ես գտեմ քնա, հա, ես գտեմ։ Որ մեզի բաստո։ Ես գտեմ։ Որ մեզի բաստո։ Մեզի բաստո, հա։ Դե ուրեմն, եթե որ մեզ բաստո ես, կամ առաջարկեմ մեզ։ Ուզում ես բաստո ես։ Ահա, բաստո եմ դու էլ մեզ բաստո ես։ Ես մեզ բաստո եմ դու էլ մեզ բաստո ես։ Նմա տենց, ոնց որ այդ տափակումոր էիք ուզում լավ էլի բարախաղի։ Չէ, լոգիկական, լոգիկական։ Ինչ, հա։ Չէ, լոգիկական։ Ուրեմն այս սենսա։ Ահա։ Եթե ուզում եք, որ ես ձեզ բաստո եմ։ Ահա, ուզում ենք երկու ժամ։ Ես ունեմ երկու պայման։ Առաջին պայմանը։ Ահա։ Որ ձեր պարտիներին ինձ միշտ կանչում եք։ Այ մացի դու մեր պարտիներին այստեղ միշտ տեղ ունես, այստեղ, ես քո տեղն ա։ Բա դու որտե՞ղ ես կանգնած։ Այսի քոնն ա։ Ես այստեղ ես մի ոտի վրա։ Այսենց են։ Ու երկրորդ, ես ատեմ։ Ես տե։ Հասկացա։ Երկրորդ պայմանը։ Երկրորդ հասա։ Ամբողջ պարտի ընթացքում պետք ա հնչի մենակ իմ սիրած երգը։ Գրիգը, ես Գարիկն եմ, իսկ սա իմ երեկոն։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։Գլենդել Հիլզ երկու հատ պարսիկ եմ իջեցրել, բան, մեկ էտենամ մեկը սունկեն թողելը, խիղճը տանջեց, ասի տանեմ տուն երեխը սունկը չունի։ Դրի պեղվի որ պողվի, մեկ էտենամ մեկը ձեռք գցեց, ասի վայ գրիգը, բա վայ գրիգը չէ, վայ գրիգ գրիգը, ասի ախպես շատ հումորիստներ եմ տարել, բայց չերս պարբրիս ոչ մեկ սենց ոչ չեր արել։ Գրիգը հետևը նստավ, բակարանք արագ գնանք, ուշանում եմ, ասի դու պրոբլեմ չունես ֆարրիս վրա, այդ բոցից վրա մեղավ։ Ֆրացի տենամ ինչ էլ է, բա ախպեր դու դեմդ նայի, ես ես բոցիդ վրա եմ հլը մեղնում։ Եկը զանգել է իրանց հումորիստներից ամենա ուժեղին, բալը տես հենդու ապեր ինչ բոց արեց, հեռախոսը բերեց մոտիկ, ասի ապեր լը ստոպ, այդ հեռախոսը ականջից մոտից էին տալ, առիտ կլնի մի տեն նստած կլնեք, կկանչեք, կգնք ուտենք, կխմենք, ես ապստանովքիս կջոգեմ, այդ բոցը անեմ թե չէ, բա պրոբլեմ չունես, ասենք տեղ բան, բա մեծ աղբեր ինչ պտի տամ, ասի ես է դու է նույն թիվն ենք տենում, 1100, 1100-ը տվեց, 200-ը տոմս տվեց իրա ներկայացման, բա կնոջդ հետ կգաս, ասի դու տոմսը տու, ես կջոգեմ ու կնգայլ,